Առևտրային, տնտեսական և ոլորտային համագործակցություն, եվրաինտեգրման հարցեր, երկկողմ հարաբերություններ և այլ կարևոր հարցեր։ Վրաստանի վարչապետ և Սերբիայի նախագահ այսօր համատեղ հայտարարություն են արել։ Սերբիայի կողմի առաջին նախագահական այցը մեր երկիր կարելի է գնահատել որպես երկկողմ հարաբերությունների շրջադարձային պահ, ասում է Վրաստանի վարչապետը։ Ալեքսանդր Վուչիչի խոսքով Սերբիայի Հանրապետությունը ճանաչում է Վրաստանի նվաճումները և Վրաստանը 2012 թվականից ի վեր ցույց է տալիս զարմանալի արդյունքներ։ Սերբիայում բոլորը գիտեն, որ Վրաստանի տնտեսական աճի տեմպը առաջին եռամսյակում կազմել է 9,3% և նմանատիպ տեմպ չկա Եվրոպայում ոչ մի տեղ։ Այդ իսկ պատճառով Սերբիան շատ բան է սովորում Վրաստանից, ասում է Սերբիայի նախագահը։ Պետական անվտանգության ծառայությունն այսօր ճեպազրույց է անցկացրել, որը վերաբերել է վրացական երթուղիների նախկին ղեկավարների կոռուպցիոն սխեմայի մասնակցությանը։ Ինչպես նշում են պատում, խոսքը վերաբերում է 8 անձի։ Մասնավորապես ընկերությունում աշխատանքի ընթացքում կիրառվել են կոռուպցիոն սխեմաներ, որոնց միջոցով նրանք տարբեր հանցավոր միջոցներով ձեռք են բերել խոշոր չափերի պետական միջոցներ և անօրինական ճանապարհով ձեռք բերած ունեցվածքին տվել օրինական տեսք։ Պետական կոռուպցիայի դեմ պայքարի բյուրոյի տվյալներով խոսքը հետևյալ տեսակի հանցագործությունների մասին է՝ կազմակերպված խմբի կողմից կատարված խոշոր չափի խարդախություն, վերոնշյալ համագործակցության կատարմանը օժանդակություն, խմբի կողմից կատարված կեղծ հաշվարկային փաստաթղթերի պատրաստում և օգտագործում, կեղծ պաշտոնական փաստաթղթերի պատրաստում և օգտագործում, նույն հանցագործության կատարմանը օժանդակություն, ինչպես նաև կազմակերպված խմբի կողմից կատարված անօրինական եկամուտների օրինականացում, որը զուգորդվել է առանձնապես խոշոր չափի եկամուտ ստանալու հետ։ Բացի այդ, ինչպես առաջին ալիքին հայտնել են բացից, վերոնշյալ գործով հեռակա մեղադրանք է առաջադրվել վրացական երթուղիներ ընկերության նախկին գլխավոր տնօրեն Դավիթ Փերաձեին։ Երեկ ընդլայնման հարցերով եվրահանձնակատար Մարտա Կոսման նշել է, որ Եվրամիությունը քննարկում է այս գաղափարը, որ Եվրամիության ապագա անդամները չեն ունենա նույն քվեարկության իրավունքը, ինչ ներկայիս անդամները։ Գրում է Վրաստանի խորհրդարանի նախագահը սոցիալական ցանցում և նշում, որ անդամակցության փուլ անցնելուց հետո Վրաստանը, ինչպես մյուս նոր անդամ պետությունները, դեռևս կունենա նմանատիպ պարտավորություններ Եվրամիության մյուս անդամների նկատմամբ, չնայած նրանք հավասար չեն լինի նրանց իրավունքներին։ Գործնականում սա նշանակում է, որ Եվրամիությունը կկարողանա որոշումներ կայացնել Վրաստանի ազգային շահերի համար էական նշանակություն ունեցող հարցերի վերաբերյալ առանց Վրաստանի մասնակցության, գրում է Շալվա Պապուաշվիլին։ Նրա խոսքով իրավունքների այս տարանջատումը արմատապես փոխում է Եվրամիության հիմնարար սկզբունքը, որը ժողովրդավարության այն մասն է, որը ենթադրում է տարբեր կարծիք։ Եվրամիության անդամակցության ճանապարհին Ուկրաինայի և Մոլդովայի հետ առաջին կլաստերի բացումը նշանակում է, որ 2023 թվականին թեկնածուի կարգավիճակ ստանալուց հետո երկու երկրներն էլ կանցնեն իրենց հարաբերությունների հաջորդ փուլ։ Գործընթացը ներառում է 5 կլաստեր։ Առաջին կլաստերի բացումը հաստատվել է Լյուքսեմբուրգում, որտեղ հավաքվել են Եվրամիության արտաքին գործերի նախարարները։ Եվրամիությանը պնդում է, որ որոշումը կայացվել է երկու երկրների կողմից իրականացված բարեփոխումների ի պատասխան։ Ընդդիմությունը պատասխանատու է համարում կառավարությանը այն փաստի համար, որ Վրաստանի համար ինտեգրման նոր փուլ չի կարելի բացել ասոցացված եռյակից։ Վրացական երազանքը կասկածանքով է վերաբերվում Ուկրաինայի և Մոլդովայի անդամակցությանը։ Հաշտեցման և քաղաքացիական հավասարության հարցերով պետական նախարարը Թեա Ախլեդյանին պաշտոնական հանդիպում է ունեցել Չինաստանի Ժողովրդավարական Հանրապետության էթնիկական հարցերով ազգային հանձնաժողովի անձնակատար Ցին Յինչի հետ և ունեցող պատվիրակության հետ։ Բարձր մակարդակի այցը կազմակերպվում է պետական նախարարի գրասենյակի կողմից և ծառայում է Չինաստան-Վրաստան համապարփակ ռազմավարական գործընկերության շրջանակներում համագործակցության հեռակա զարգացման նպատակներին։ Կողմերը մտքեր են փոխանակել ապագա առաջնահերթությունների վերաբերյալ և քննարկել համագործակցության հետագա խորացման հնարավոր ուղիները։
Բաղդասարյան Եվրոպայի խորհրդի նախարարական հանդիպման մասնակիցներին կիսվել է Վրաստանի փորձով ֆինանսական հանցագործությունների դեմ պայքարում։ Վրաստանի արդարադատության նախարարը ելույթ է ունեցել նախարարական նիստում, որը վերաբերում է փողերի լվացման և ֆինանսական հանցագործությունների դեմ պայքարի մարտահրավերներին և դրանց կանխարգելման հարցերին։ Նախարարը քննարկել է փողերի լվացման դեմ պայքարի մեխանիզմները, նշելով, որ դրանց արդյունավետությունը ազդում է օրենքի գերակայունության, տնտեսական անվտանգության և ժողովրդավարական ինստիտուտների նկատմամբ հանրային վստահության վրա։ Ենթակառուցվածքային և շինարարազարգացման նախագծերի ազդեցությունը տնտեսական զարգացման վրա։ Ենթակառուցվածքների նախարարը մասնակցել է այս վերանվանմամբ անցկացված ֆորումին։ Ռևաս Սոխաձեն ֆորումի մասնակիցներին ներկայացրել է նախարարության կողմից նախատեսվող և իրականացվող ռազմավարական ենթակառուցվածքային նախագծերին։ Քննարկումը շոշափել է ճանապարհային միջանցքների և հանրային ենթակառուցվածքների զարգացման ուղղությունները։ Նախարարը կենտրոնացել է խոշորածավալ ենթակառուցվածքային ներդրումների վրա, որոնք երկրի երկարաժամկետ տնտեսական զարգացման հիմնական հիմքերից մեկն են։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովում տեղի ունեցել ճեպազրույց պետական աուդիտի ծառայության եզրակացության վերաբերյալ։ Ըստ մամուլի խոսնակ Նաթիա Իոսելյանի, աուդիտի զեկույցի շուրջ տարածվում են սխալ մեկնաբանություններ, այդ իսկ պատճառով անհրաժեշտ է եղել պարզաբանումներ տալ հանրությանը։ Նրա խոսքով հաշվետվության մեջ չի նշվում օրենքի որևէ էական խախտում, ֆինանսական միջոցների անտեղի ծախս կամ այլ չարաշահումներ, որոնք կարող են կասկածի տակ դնել կենտրոնական ընտրական հանձնաժողովի գործունեության օրինականությունն ու ամբողջականությունը։ Իոսելյանի խոսքով աուդիտի կողմից տրված 7 առաջնահերթություններից 6-ը արդեն իրականացվել են, իսկ մեկը իրականացման փուլում է։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը բացատրել է, որ զեկույցում արտացոլված դիտողությունները հիմնականում վերաբերում են աշխատանքային գործընթացների բարելավմանը։ Կրթության նախարարը պարգևադրեց «Երբ վերադառնամ Աբխազիա» դպրոցական մրցույթի հաղթողներին։ Գիվի Միքանաձեն խոսել է կրթական նախաձեռնությունների կարևորության մասին, որոնք նպաստում են Աբխազիայի մասին իրազեկության բարձրացմանը, խաղաղ համակեցության ապագայի տեսլականի ձևավորմանը և երիտասարդների ներգրավմանը։ Ավելի քան 2500 ուսանող մրցույթին մասնակցել է մոտ 400 պետական և մասնավոր դպրոցներ, որոնք ստեղծվել են 1270 աշխատանք։ Մրցույթը ներառում է ստեղծագործական նախագծերի ստեղծում, ինչպիսիք են հայեցակարգ, շարադրություն, տեսանյութ, հարցազրույց և այլն։